Ենթադրում եմ, որ սա մարդիկ բնազդով տեսնում են, բայց Նիկոլ Փաշինյանը ունի ներքին չարության մի հսկայական ծավալ։ Եւ իր մարմնի մեջ այդ չարությունը չի տեղավորվում։ Անընդհատ դուրս է տալիս։ Ինքը ամեն քայլափոխին պիտի ստեղծի կոնֆլիկտ։ Եւ այդ կոնֆլիկտով ինքը ոնց որ սնվում է, ինչ որ էներգիա է ստանում մի նոր կոնֆլիկտի համար, նոր կոնֆլիկտի համար, նոր կոնֆլիկտի համար։ Չեք տեսնում ինչ է կատարվում։ Այս խառնաշփոթը մարդու տեսակի արտացոլումն է։ Եթե իշխանություն, եթե դու կոնֆլիկտածին ես ինքդ քեզնով եւ դու ունես հսկայական իշխանություն, գրեթե այսօր անսահմանափակ, դու այդ կոնֆլիկտը ինչ որտեղ սկսում ես կիրառել, դու սկսում ես հակադրել ոչ միայն ասես հների նորերի, Արարատը Արագածին, Էջմիածինը Հովհաննավանքին, կաթողիկոսին կարգալույծ արած քահանային, Միացյալ Նահանգների Ռուսաստանին, Թուրքիա, Ռուսաստան, դու անընդհատ կոնֆլիկտ ես ուզում ստեղծել, որովհետև քո տեսակն է այդպիսի եւ այդ կոնֆլիկտից դու սնվում ես։ Իմ տպավորությունը սա է, որ ինչ որ տեսնում եմ, այլ ռացիոնալ բացատրություն չունի։ Մարդու տեսակն է։ Եվ կապ չունի, եթե ինքն ա լինելու, այսպես ա լինելու։ Մենք ներքին համերաշխություն, ներքին կայունություն երբեք չենք ունենալու։